ես շատ եմ փորձել, ասենք բնավորությունը դարձնես գույն։ Որ դեպքում է բնավորությունը, որ գույնը նա ինչ բնավորությունը ներկայացնում։ Հիմա աշխատանքն անելուց արդեն այդ գույնի ու բնավորությունը արդեն դու ինքդ զգում ես, որ հասունացրել ես, թե չես հասունացրել։ Եթե չի ստացվում, բնականաբար վերանում է։ Եթե որ զգում ես, որ հատուկ է, արդեն հասունացնում ես այն իրավիճակին, որով բավարարված ես զգում, բնականաբար նորից այդ էլ հարաբերական է, ինչքան էլ աշխատես, նորից ասելիքը, նորից նոր բանը տալի։ Բայց բավարարված ես զգում, արդեն նշանակում արդեն վերջ, արդեն էլ ձերտալն ավելորդ է։ Ես սենց նայում եմ, Ռաֆոյի այդ պայթումները, ես սենց թույլ տամ ինձ պայթումները, ոչ թե միակ, պայթումները, ասենք ֆորմայի մեջ, մակերեսի մեջ, այդ պայթումները ինչ-որ ինձ հիշացնում է ռուսերեն պրիրոդնի ֆրակտոր, սուչիստուիտ, դենց է։ Աստվածային մի բան կա մեջ, ինչ-որ շարժում այդ ամեն ինչը։ Իմ զարմանքը կարող է ոչ մեկին չզարմացնի։ Բայց որ ես զարմացա 22 տարում այդ ակտիվ գործողությունը, որը կատարվում է իր մեջ, դրսի մասը այդ ցուցադրական է, բայց ես գիտեմ ինչա կատարվում ներսը։ Ախր նկարչությունը բացի դրսի կողմից, կարևորագույնը ներսի գաղափարն է, այդ պայքարն է մարդու մեջի եղածի, չեղածի հետ։ Այդ պայքարը ինձ զարմացրեց։ Այս տարիների այս փորձառությունը ժամանակի մեջ գալիս էին եզրակացության, որ աբստրակցիա չկա, աբստրակցիան ինքը ֆորմայի տրամադրության զգացողություն է, որ ասենք ինչ ձևով ես դու զգում ներսից, ինչ ձևով ասենք այդ իրավիճակը դու ինչ ձևով դուրս կբերես, այդ աբստրակցիան ես այդ ձևով եմ պատկերացնում, որ օրինակ քո ներսից էներգիան է տվյալ իրավիճակից ելնելով։ Այստեղ կա այն պայքարը ռեալիզմի և պայքարը իր մեջ, պայքարը համ ռեալիզմի է, համ աբստրակցիայի, ինքը իր մեջ պայքարում է, համ ռեալիզմի դեմ, համ աբստրակցիայի, բայց ի վերջո
ստացվում է մի հետաքրքիր տենց ոնց ասեմ, ստացվում մի կերպար, որը ավելի շատ ռեալ է, արդեն որպես աբստրակցիա չես նայում։ Արվեստ Ռաֆի համար մի տեսակ երկու տիպի գործառույթ ունի։ Մեկը դա արխիվն է, այսինքն այն ամենը, ինչ պատահել է կերպարվեստի մեջ, ինչ պատահել է արվեստի մեջ ընդհանրապես, այն ինչ պատահում է արվեստից դուրս, ինչ պատահում է իր հետ անձնապես, ինչ տեղի է ունենում իր շրջապատում, բոլոր իրադարձությունները, քաղաքական, սկսած համաճարակից մինչև պատերազմ, արձագանքվում են, անցնում են իր միջով և արձագանքվում են կտավների վրա։ Այսինքն աշխատանքներ կարելի օրինակ ասել են, ասենք այդ աշխատանքը, որ սև բաքսը, որ ասենք հենց Փաշինյանը ստորագրեց այդ օրը, ասենք այդ ամեն ինչը մեր սև բաքսեր ընդհանուր ամբողջության մեջ, որ անսպասելի։ Ռաֆին ես շատ շուտվանից գիտեմ, որպես նկարիչ, քանդակորձ, ես չեմ էլ կարող ասեմ, որ ոլորտում է ուժեղ, ինձ թվում է իր նկարչությունը, քանդակը և իր մոտ և գրաֆիկական գործերը, յուղաներկի գործերը, ինչին ինքը մոտենա մեծ պատասխանությամբ և շատ տաղանդավոր է։ Քանդակի մեջ և գեղանկարչություն կա և քանդակ կա։ Շատ հետաքրքիր է, հետո ամենամեծ, ամենակարևորը, որ ինքնուրույնն է, որ կետից նայես և որևէ մի թանգարանում իր գործերը ցուցադրվել, գիտես, որ դա Ռաֆին է, դա ամենակարևորն է։
որն այդ դետալները, որով դու կարող ես իրան ներս բերես, որը որ ինքը հեշտությամբ անցալու, օրինակ աբստրակցիա հասկացողությունը վերացական է, բայց այդ վերացականի մեջ կա մի հատ դետալներ, որը իրան հարազատ է, յուրականչիրումը դա պատահում է, ինչ որ դետալ իրան հարազատ է, երբ որ հարազատ է դառնում, արդեն ինքը հեշտությամբ փորձում է մտնի աշխատանքը, նոր փնտրի, նորից ավելի նոր բան գտնի, որն իրան հարազատ է։ Բոլոր տեղափոխությունները տարբեր նյութերի միջև, դասական, նկարչական նյութերից դեպի ժամանակակից սինթետիկ նյութեր. Այս բոլոր տեղափոխությունները իբրև շարժումներ, իբրև իրադարձություններ, դրան իբրև հետևանք ի հայտ եկող բոլոր ապրումները, որ ունենում է արվեստագետը, և այս ամենը ինքը անում է շատ բաց, շատ պարզ ձևով։ Այդ բացությունը, այդ պարզությունը արտահայտվում է անհնարին համադրությունների ձևով։ Նյութը պետք է բերես համապատասխանացնես քո արագության, քո մտածելաձևին, քո բնավորությանը։ Յուրաքանչյուր մարդ միջև նյութը չի համապատասխանացնում իր բնավորության, չի կարողանա ազատ աշխատի, կաշկատնված կլինի ու աշխատանքը նույնիսկ իրան կձանձրացնի։ Բայց եթե դու նյութ համապատասխանում ես քո արագության, քո բնավորության, արդեն այդ ժամանակ արդեն դու բավականություն ես ստանում, նորի մասին ես, նորնակալի, որտեղ դժվարություն չունես, միտքը դարձնես աշխատանք։ Ան վիճելի է, սմարթը ունի հզոր էներգետիկա, միշտ վտի նայենք արվեստին ավելի բարի, քանստը մենք կանք, քանի որ արվեստը ծանր գործ է։ Հանքափորի պես փեշակ ունենք, հանքափորը ինչպես է գնում, ոսկի արծաթը, չէ, մանգալիս, նույնը մենք, մինչև կյանքի վերջ, դրա համար ես միշտ ասել եմ, հայ արվեստագետները պետք է երկար ապրեն, քանի որ անվերջ է իրենց տաղանդը։ Ես կարծում եմ, որ Ռաֆին գտնվում է վերելքի մեջ, շատ հազվադեպ կենսագրական ընթացք, ճանապարհ էն իմաստով, որ ինքը արդեն հասուն, հաստատված անձնավորություն է, զուտ գեղանկարչության իմաստով, կերպարվեստի իմաստով, կարծեք, թե մենք ականացեցինք մի ժայթքման, մի պորտքումի այն ժամանակ, երբ որ ուրիշ շատ արվեստագետներ սկսում են ամփոփվել, իրենք իրենց կրկնել, որովհետև արդեն իսկ ծանոթ են, հանրահայտ են և վախենում են կորցնել
իրենց ծանոթ հանրաճանաչ ձեռագիրը վախենում են կորցնեն իրենք իրենց։ Ռաֆին չունի այդ վախերը։ Ռաֆին ունի մի քաջություն նետվելու նորի մեջ, անծանոթի մեջ, և նաև փորձ ներքին խոր ինտուիցիա, որը թույլ է տալիս հաղթահարել այդ անծանոթ վտանգներով լեցուն նոր բնագավառը, նոր միջավայրը, նոր օրակարգ, որ իր առջև դնում է և փորձ է անում լուծել։